Նարեկ Աղոթամատյան Շարադրանք հոգնաթախանց օգտակար խոսքերի, ապաշավանքի, հոգեշահ խրատների, ինքնամեղադրանքի, կամովի հանձն առնված զղջական կանոնների, աներևույթի հայտնության, մեղքերի խոստովանության, գաղտնիքների բացահայտում, ծածկվածի մերկացում, թաքնվածի ցուցադրում, անբժշկելի վերքերի զորավոր սպեղանիներ, անտեսանելի ցավերի ազդու դեղեր, բոլոր բնությունների ախտերի բազմամասնյա ցավերի ու վշտերի ամոքումներ, արտասուքի առիթներ, աղոտքի պատճառներ, մենակյաց հայրերի և բազում անապատականների խնդրանքով Նարեկա Վանքի վանական Գրիգորի գրած ողբերգության Մատյանը.